Տիկին Բելլա Քոչարյանն ու հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներն անսովոր դերում են։ Հանուն երեխաներին նրանք մի քանի ժամով դարձել են բարեսիրական ակցիայի ակտիվ մասնակիցներ։ Վաճառում են բարեգործական տոնավաճառի, հովանավորների տրամադրած պաղպաղակն ու քաղցրավենիքը, հրուշակեղեն նյութերը։ Կազմակերպվել է նաև երեխաների ձեռքի աշխատանքների ցուցահանդես վաճառք։ Հարուստ պապաները 1000 դրամից։ Ջիպերով պապաները 5000 դրամից։ Պատգամավորները 100 դոլարից։ Օբյեկտի տերերը սկսած 200 դոլարից։ Խնդրում եմ, համեցեք։ Հայօգնության ֆոնդի երեխաների աջակցման կենտրոնի բարեկամների խորհրդի բարեսիրական աշխատանքներին հավատարմագրվել են հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, ովքեր անտարբեր չեն ծնողազուրկ անօթևան բռնության ենթարկված թափառաշրջիկի կյանքով ապրած երեխաների ճակատագրի հանդեպ։ Երեխաների աջակցման կենտրոնի բարեկամների խորհուրդը Տիկին Բելլա Քոչարյանի պատվավոր նախագահությամբ գործում է 2006 թվականից։ Բելլա Քոչարյանը լքված ու կյանքի դառնությունը ճաշակած երեխաների մեծ բարեկամն է, ով ցանկանում է, որ բոլոր այդ երեխաները հասարակության լիարժեք անդամ լինեն, որ նրանցից յուրաքանչյուրը արժեք լինի հասարակության համար։ Բարեկամների խորհուրդը այսօր այսպեսի ակցիա է կազմակերպել բարեգործական այ երեխաների համար, որոնք ինչ-ինչ պատճառներով դրսում են մնացել, ընտանիքի զուրկ են, և մենք փորձում ենք օգնել նման պայմաններում հայտված երեխաներին։ Ուզում եմ, որ գոնե այս մանկության շրջանում երեխաները հավասար լինեն։ Խաթարված մանկություն ունեն այս երեխաները և աշխարհին ու մարդկանց դժվարանում են նայել մանկական պարզությամբ ու անհոգությամբ։ Այս փոքրիկների յուրաքանչյուրը հասարակության կարեկցության և կթասրտության կարիքն ունի։ Առանց մարդասիրական այդ արժեքների դժվար է կառուցել առողջ միջավայր ու բարեկեցիկ երկիր։ Բարեգործական ակցիայից ստացված ամբողջ հասույթը կտրամադրվի երեխաների աջակցման կենտրոնին։ Այս շնորհակալ գործին հոգատար մարդիկ վերաբերվում են մեծագույն պատասխանատվությամբ։ Մեր հասարակության ապական կապված է այս երեխաներից, իսկ եթե մենք ուշադիր լինենք իրենց նկատմամբ, նշանակում է մեր երկրի ապակայի նկատմամբ մենք անդարբեր չենք։ Բարեգործությունը վարակիչ ուժ ունի։ Հունիսի 1-ին ոսկրաբանական տարբեր հիվանդություններով տառապող 11 երեխայի կյանքում բեկում տեղի ունեցավ։ Նրանք կվիրահատվեն Հանրապետության նախագահի Քուշկյանների և Բաբլոյանների ընտանիքների հովանավորությամբ։ Լավագույնը երեխաներին կարգախոսով մեկնարկած բարեսիրական տոնավաճառին իր ներդրումը բերած Տիկին Ռիտա Սարգսյանը տեղեկացրեց, որ վիրահատվող երեխաների թիվն ավելացել է։ Ինձ ասեցին, որ ևս 10 երեխա կարող են վիրահատվեն։ Դա նշանակում է, որ մի օրում այս թվը արդեն ավելացել է։ Երեխաների աջակցության կենտրոնի բարեկամների խորհրդի բարեգործական ակցիան ուշադրության և հոգատարության սիրո ցույց է, որի կարիքն ունեն բոլոր մանուկները։ Բարեգործական տոնավաճառից հետո շոու-բիզնեսի աստղերը բոլոր երեխաներին նվիրել են տոնական համերգ։ Լիանա Կարապետյան, Արմեն Ղարիբյան, Հայլուր։